Ինգերներ, սիրելի քաղաքացիներ, նորից խոսելու եմ GPS եղանակով սահմանների գծանշման մասին։ Թեման գուցե ծեծված է, բայց եւ զգայուն եւ բացատրություններ պահանջող։ Գործընթացը ինձ հիշեցնում է նախկին Փարոս համակարգի աշխատակիցների վերաբերմունքը։ Երբ ասում էին, թե ձեր անունը մուտք են կարել համակարգիչ, բայց համակարգիչը ասում է՝ չէ։ Հիմա GPS-ն է ասում, չէ։ Խորհրդային վերջին տարիների բարձրաստիճան պաշտոնյաները պնդում են, որ 1984 թվականին Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև տեղի է ունեցել սահմանների վերջնական ճշգրտում, որից հետո տեղադրվել են սահմանասյուներ։ Սյունիքի որոշ հատվածներում այդ սահմանասյունները պահպանվում են։ Հիմա այդ նույն պաշտոնյաները պնդում են, որ այդ կոլճկաներից 500 մետր ներս է անցել սահմանը։ Ղուրան կարդացել եք, ասում է՝ «Որդուդ տուր, բայց հողդ ոչ»։ Որդի կունենաս, հողն ավելի դժվար է ունենալը։ Այս մշակույթով են դասյարակվում մեր հարևանները, կարևորելով ամեն մի թիս հողը։ Մեզ համար մեր որդիներն են անշուշտ ամենակարևորը, բայց առանց հող հայրենիք չի լինում։ Եվ այս շտապողականությունը դժվարությունների առջև է կանգնեցնելու նաև ապագա սերունդներին։ Շտապողականության պատճառով արդեն ոտնահարվում են մեր քաղաքացիների իրավունքները, սեփականության իրավունքները։ Պնդում եմ, որ պետք է համադրել բոլոր փաստաթղթերը, խորհրդային արխիվներում գտնվողներն էլ, և այնպիսի որոշումներ կայացնեն, որոնք չեն խաթարի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Շնորհակալ եմ։ Լիլիթ Ստեփանյան.